Միջոցառումների մասնակիցները քաղաքապետի հետ այցելեցին նաև ծիծեռնակաբերդ։ Հայոց ցեղասպանության զոհերի հուշակոթողի նրանք հարգանքի տուրք մատուցեցին ու եղան նաև ցեղասպանության թանգարանում, որտեղ ներկայացված են զարհուրելի դեպքերի մասին պատմող գրքեր և հետազոտություններ։ Հայ գրատպության և մատենագրության իր գոհարներով միջոցառման հյուրերին զարմացրեց նաև Մայրաթոր Սուրբ Էջմիածնի գանձարանը։ Ամենայն հայոց կաթողիկոսը անձամբ ողջունեց հյուրերին և բարի ընթացք մաղթեց։ Տոնը պատմական դարձնելու համար քաղաքապետարանում Հայ Փոստը ներկայացրեց տոնական նամականիշները։ Գրատպության 501-ի կապակցությամբ հոբելյանական նամականիշների մարումը դառնալու է ավանդույթ։ Նամականիշների վրա պատկերվելու են Հակոբ Մեղապարտն իր հիմնադրած տպարանի նշանով, Տիգրան Մեզն ու այբ տառից Էտառը պատկերող 7 նամականիշներ։ Էլ ինչ համաշխարհային մայրաքաղաք ու հոբելյան առանց գիտաժողովների։ Հայ գրքի գանձարանում Մատենադարանում այսօր կազմակերպվել է նաև արդի հայ գիրքը աշխարհի մայրաքաղաքներում գիտաժողով, որին մասնակցում էին տարբեր երկրներից ժամանած հայ գրող Հեղինակները ներկայացնում էին իրենց երկրում հայ գրականության և մշակույթի դերը։ Գիտաժողովը կազմակերպել է գրողների համայնական 6-րդ համաժողովի շրջանակներում։ Գրքի մայրաքաղաք լինելը նաև պարտավորեցնում է ընթերցանության, ուրեմն ազդակներ է տալու նաև թարգմանության, նաև եւ չմոռանանք, որ Հայաստանը վերջին տարիներին ԱՊՀ երկրների գրահրատարակիչների, թարգմանիչների հիմնական ֆորումների կենտրոնն է եղել։ Մեր հայ գիրքը վերջին 2 տարում ամեն տարի 10 երկրի միջազգային ցուցահանդեսների է մասնակցում։ Մեր գրողները թարգմանում են տարբեր լեզուներով, հրատարակում են առանցին գրքերով։ Հանրապետության գլխավոր հրապարակ այսօր վերածվել է հսկայական գրքի մի էջի։ Հայ գրատպության 500-ամյակին յուրովի են պատրաստել հայ մանուկները։ Նրանք այսօր այդ էջին իրենց գունավոր կավիճներով նկարազարդումներում պատկերում են հայ գրերը գիրքը։ Այսօր ոչ մի համակարգչային խաղ, գրում ու կարդում են բոլորը։ Մայրաքաղաքի տարբեր դպրոցի աշակերտները Հանրապետության հրապարակում գրքեր և հայայի բուբեն էին նկարում։ Գրքերը իրենց սիրելի հերոսներին ու պատկերապատումները։ Փոքրիկները դեռ շատ գրքեր չեն կարդացել, բայց այն, որ իրենց հայրենի քաղաքը հիմա գրքի համաշխարհային մայրաքաղաք է, ոգևորում է փոքրիկ ընթերցասերներին։ Բազմաժանր գրականություն, դետեկտիվներից մինչև ֆենթզի ու ամենակարևորը՝ հետաքրքիր պատկերապատումներ, սա փոքրիկներին գրքերի հանդեպ սեր ներարկելու լավագույն տարբերակն է։ Ես նկարում եմ մեր այ բուբենը, որովհետև մենք դարեր շարունակ սրանով ենք կարդացել գրել ու պետք է շարունակենք կարդալ գրել։ Նկարազարդումից հետո մասնակիցները շքերթով պատտվում էին արդեն գրքի համաշխարհային մայրաքաղաք համարվող Երևանի փողոցներով ու վանկարկում հայրենի այ բուբենի տառերը։ Մարիանա Հակոբյան, Ալեսիա Բեջանյան, Տիգրան Դանիելյան, Հակոբ Սարգսյան, Հարություն Վարդանյան և Հակոբ Թումանյան, առաջին լրատվական։ Ինչպես արդեն ասվեց, բացի նրանից, որ մենք նշում ենք գրատպության 500-ամյակը, Երևանն այսօրվանից նաև գրքի համաշխարհային մայրաքաղաքն է։ Շուրջ 1 տարի տևողությամբ չափազանց պատվաբեր այդ տիտղոսին արժանացած Երևանի քաղաքապետարանում էր երկրի բարձրագույն ղեկավարությունը նախագահ Սարգսյանի գլխավորությամբ ամենայն հայոց կաթողիկոսը, Երևան ժամանած բազմաթիվ մեծանուն ու ճանաչված հյուրեր։ Տոնական միջավայրում նշվում էր Երևանի գրքի համաշխարհային մայրաքաղաք դառնալը։ Լուսինե Մկրտչյանն է պատմում։ Ամեն ինչ տոնական ու խորհրդանշական է։ Երևանը, որ Հայաստանի 12-րդ մայրաքաղաքն է, հենց 2012-ին ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից հրճակվեց գրքի համաշխարհային 12-րդ մայրաքաղաք։ Աննախադեպ և գեղեցիկ տոնը սկիզբ առավ քաղաքապետարանից, երկրի նախագահի, քաղաքապետի և Երևանու ավականու անդամների, մշակույթի հեղինակավոր գործիչների և ավելի քան 30 երկրների պատվիրակների ու 5 տասնյակից ավելի պատվո հյուրերի մասնակցությամբ։ Փառատոներ, համաժողովներ, ցուցահանդեսներ, այս ամենը արժևում է մեր 2794-ամյա մայրաքաղաքը, քաղաքապետ Տարոն Մարգարյանի համոզմամբ ունի այն ներուժը, որով կփորձի համախմբել ամբողջ աշխարհի գրասեր մարդկանց ու մասնագետներին։ Համոզված եմ, որ միջոցառումների բազմազանությունը իապես նպաստելու է տպագրական և հրատարակչական գործի զարգացմանը։ Գրքի համաշխարհային մայրաքաղաք հեղինակավոր տիտղոսը կրելու իրավունքը Երևանը նվաճել է հայատար գրատպության 500-ամյա իրժարանգությամբ։ Վենետիկի քաղաքապետ Ջորջ Օրսոնին հպարտության հատուկ շեշտադրումով է նկատում, որ առաջին հայկական գիրքը ու ուրբաթագիրքը տպագրվել է հենց Վենետիկում, որտեղից էլ սկսվել է հայ գրատպության պատմությունը։ Նախագահ Սերժ Սարգսյանը բարի երբ մաղթեց գեղեցիկ տոնին, համոզմունք հայտնելով, որ մեր համակաղակացիներն ու մայրաքաղաքի հյուրերն այս օրերին ակտիվորեն կմասնակցեն տոնական միջոցառումներին և կգնահատեն մեր հիասքանչ քաղաքի գեղեցկությունն ու հմայքը։ Մեր ոսկերնիկ մայրենի գրի և գրչության հանդեպ ակնածալից սերը հայ ժողովրդին ուղեկցել է իր պատմության բոլոր ժամանակներում, նույնիսկ երբ թվացել է, թե այլևս անհնար է անգամ այդ մասին մտածել։
Քանի անգամ են մեր շքնաղ բնորանն ասպատակել բիրտ հրոսակները, վայրի մի մոլուցքով փորձելով այրել, ոչնչացնել մեր ժողովրդի միջ դեպի լույսը տանող ճանապարհին ստեղծած մատյաններն ու գրքերը, որոնցում մեր միտներ, մեր քրիստոնեական հավատը. Բայց ամեն անգամ հայ մարդը ոչ միայն փրկել է դրանց բեկորները, այլև առարչական մի զորությամբ նոր մատյաններ է գրել, ծաղկել ներքին այն համոզմամբ, որ անպայման գալու է այդ ամենը գնահատելու և իմաստավորելու ժամանակը։ 500-ամյա տպագրություն ունեցող ժողովրդի համար սա մեծագույն հպարտություն է համաշխարհային մշակութային մատուցած ծառայությունների գնահատական։ Գրքի համաշխարհային մայրաքաղաքի տիտղոսը Երևան ընդնում է Բուենոս Այրեսից, որի հետ դեռ 2000 թվականից քույր քաղաք է։ Երևանյան տոնին մասնակցելու նպատակով Հայաստանում է նաև Բուենոս Այրեսի քաղաքապետը։ Գրքի մայրաքաղաքը կարևոր նշանակություն ունեցավ Արգենտինայի համար։ Այդ իրադարձությունը խրախուսում է գրքի հանդեպ սերը և խթանում գործակցությունը տարբեր երկրների միջև, ստեղծում և ամրացնում կապը տարբեր ժողովուրդների միջև։ Հուսով եմ, որ նման արդյունք կունենա նաև Երևանը և այս տոնը մեծ հետք կթողնի քաղաքի պատմության էջերում։ Տոնական հանդիսությունների բարձրակետը քաղաքապետարանից տեղափոխվեց Հանրապետության հրապարակ։ Երկրի ղեկավարը պատվո հյուրերի հետ միասին ոտքով քալեց դեպի մայրաքաղաքի գլխավոր հրապարակ, որտեղ գրքի ու գրչի հանդեպ սերը գտել էր յուրովի ու անհատական մոտեցում։ Լուսինե Մկրտչյան, Արման Ղարիբյան, Առաջին լրատվականը։